Եվ այսպես ուշադրություն հնդիկ գեներալը շնորհավորել է Ստանի Հանրապետության ժողովրդի ամանորը և շատ կարևոր խոսք ուղղել ժողովրդին՝ գրողիծոցը ուղարկելով Հայաստանի բոլոր թշնամիներին։ 2020-ը և 2021-ը Հայաստանի ժողովրդի համար վճռորոշ տարիներ էին, ինչու՞ չէ նաև ողբերգական։ Մենք հետևում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանի շուրջ ու տեսնում ենք, թե ինչպես կարողացավ հայ ժողովուրդը, լինելով իր թշնամուց ավելի փոքրաթիվ, չունենալով իր թշնամու հետ հավասար զենք, հավասար ֆինանսական հնարավորություն, բայց կարողացավ արժանի պատասխան տալ թշնամուն, և եթե այսօր հայ ժողովուրդը իր հողի և ջրի վրա կարողանում է գոյատևել, դա արդեն նշանակում է, որ նրանք կարողացել են մեծ հաղթանակ տոնել։ Հայաստանի և Հնդկաստանի հարաբերությունների մասին երբեք չենք կարող որևէ վատ բան հիշել։ Միշտ դրանք եղել են լավ, և հայ ժողովուրդը միշտ տեղ է տվել իր կողքին ապրող բոլոր հնդիկներին։ Ինչպես գիտենք, այսօր Հնդկաստանը արտադրում է բավականին հզոր զենքեր, և Հնդկաստանի բանակը աշխարհում ունի իր հզոր դիրքը, և շատերը Հնդկաստանի հետ ստիպված հաշվի են նստում, նույնիսկ եթե չեն ուզում, հենց բանակի հզորության համար, որպիսի չառնչվեն այդ բանակի ուշքու հարվածին։ Հայաստանին առաջարկում ենք Հնդկաստանի հետ հարաբերություններում նաև խոսել զենք ձեռք բերելու մասին, չնայած նրան, որ պատերազմական երկրները սկսում են իրենց զենքերը իրենց ձեռքերով արտադրել, նույնիսկ հաջողության դեպքում սկսում են վաճառել դրանք, հայ ժողովուրդը խելացի է, և ովքեր որ տեղյակ են հայ ժողովրդի պատմությունից, հաստատ կիմանան, որ աշխարհին մի շարք գյուտեր հենց հայերն են տվել, որի մասին ոչ ոք չգիտեր, չգիտեր ամենահզորը, չգիտեր ամենահարուստն ու ամենախելացին ձևացողը, բայց ստեղծեցին այդ գյուտերը հայերը, այնպես որ հայերի համար երբեք խնդիր չէ զենք արտադրել, ուղղակի պետք է սկսել քչից, և ինչ վերաբերվում է բանակին, հայկական բանակը կարողացել է առաջին հաղթանակը տանել Լեռնային Ղարաբաղում, կարողացել է 30 տարի վախեցնել թշնամուն և Լեռնային Ղարաբաղը պահել իր տիրապետության տակ, կարողացել է լինելով երկու թշնամիների արանքում երկուսին էլ դիմակայել, և հայկական բանակի մասին խոսելիս միշտ հպարտությամբ են խոսում նրանք, ովքեր որ ծանոթ են այդ բանակի պատմությանը, և այդ բանակի ոչ այդքան մեծ հնարավորություններին, բայց շատ մեծ հաղթանակներին։ Շատ քիչ երկրներ կան, գրեթե չկան, որ չունենալով հնարավորություններ այսօր կարողացել են գոյատևել։ Շատերը ձուլվել են այլ ազգերի, կորցրել են իրենց սեփական երկրները, և շատ ազգեր էլ այդ պատճառով վերացան աշխարհի երեսից, բայց փոքր Հայաստանը կարողանում է մնալ աշխարհի երեսին, թելադրել իրենը, և շարունակում է ցույց տալ, որ այստեղ կարևորը փողը չէ, կարևորը սեփական խելքն է և սեփական սերը քո հողի և ջրի հանդեպ։ Հայ ժողովրդին 2022-ին ցանկանում եմ հաջողություն, նրանք կհասնեն իրենց բոլոր ցանկություններին, եթե սկսեն աշխատել առաջվա նման։ Հիմա հիասթափված, տխուր և անհույս վիճակում է գտնվում հայ ժողովուրդը, բայց դա տևելու է կարճ ժամանակ, հասկանալի է մեծ պատերազմի պարտությունը շատ վատ էր անդրադառնալու ժողովրդի վրա։ Հայաստանի ղեկավարությունը երևի թե կկարողանա ժողովրդին կրկին ժպիտ պարգևել նոր հաղթանակներով։ Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք հենց հիմա ձեր ուշադրությանը ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանական կողմը սկսել է հրադադարը պահպանել մի քանի օր է։ Պաշտպանության նախարարությունը դեռևս չի հաղորդել, որ տեղի են ունենում կրակոցներ, և այլն, ինչը որ բավականին շատ լավ է։ Ինչու այսպես ստացվեց, լավ, ասում ենք, բանակցում էին, Ամերիկան ասում էր մի կրակեք, մի ժամ հետո էլի նորից պատերազմ էր, Ֆրանսիան ասում էր մի կրակեք, մի ժամ հետո էլի պատերազմ էր, ռուսական կողմն էլ մինչև այսօր ասում է մի կրակեք, բայց ադրբեջանական կողմը միշտ գտնվում է ռազմական գործողությունների մեջ, ուրեմն պետք է ամբողջ այս ժողովուրդ իմանա, և սա շատ կարևոր է, նաև զինվորներին պետք է այս ամեն ինչ հասնի, պաշտպանության նախարարության և ամենավերևներին։ Տեսեք, մի քանի օր առաջ ադրբեջանական կողմը դիմեց մի քանի սադրանքների տարբեր ուղություններով, փորձեց տեսնի, լավ, եթե հարձակվենք այս կողմից հաջողության կհասնենք, մյուս կողմից կհասնենք հաջողության, ինչու, որովհետև
միտեղ կարող է հայկական կողմը ուժեղ դիմակայություն ցույց տա, միտեղ կարող է թույլ, մյուս տեղում կարող է ընդհանրապես դիմակայություն ցույց չտա, մնացածը գնան գերի, փախնեն եւ այլն ինչ որ եղավ նոյեմբերի 16-ին միջև հիմա այդ օրը պարզ հիշում ենք բոլորս։ Այդ օրը մենք տվել ենք գերիներ անիմաստ, այդ օրը տվել ենք դիրքեր, այդ օրը պարզվեց, որ հրամանատարը իր ամենասիրելի զինվորին վերցնում է ու փախտում է, մնացածին թողնում է, այսպես ասած, անորոշության մեջ, սրանք էլ չեն կարողանում կողմնորոշվել ու գերի ու ցավոք սրտի նաև զոհ են ունենում։ Վերջին շրջանում ադրբեջանական կողմը տեսնելը, որ նոյեմբերի 9-ին կարողացավ հեշտ ու հանգիստ դիրքեր գրավել, ասում է, եկեք մի քանի ուղղությամբ փորձենք, հիմա կստացվի, կստացվի, թքած բոլոր բանակցությունների վրա։ Մի քանի ուղղությամբ սրանք հարձակվում են ու բոլոր ուղղություններով բոլոր հայկական կողմը այնպիսի դիմադրություն է ցույց տալիս, այնպիսի զոր արված է հասցնում թշնամու զորքին, երկու հատ էլ գերի են վերցրել վերջես, իդեպ սրանք շշմում են, սրանք չեն հասկանում լավ ինչով ենք մենք սխալ գործել, որ այսպես ստացվեց, ավելի ուժեղ ենք եկել, ավելի շատ ենք եկել, մինչև օրինակ նոյեմբերի 16-ն էր, ինչ փոխվեց, ու չեն վստահում իրենց ներքին ձայնին, որ իրենք հավատան, որ հայկական կողմը, հայկական բանակը ոտքի է կանգնել, չեն հավատացել, որովհետև պատերազմից հետո պետք է ընդունենք, որ բավականին ծնկած վիճակում ա եղել մեր բանակը, իհարկե այսօր Սրիկան Ադրբեջանում հայտարարում ասում ա հայկական բանակ գոյություն չունի, բայց որ մի օր այդ հայկական բանակը վեր կենա ու նման թշնամական վերաբերմունք ցույց տվողներին եւ իր սահմաններին սպառնալիք հանդիսացողներին ցույց տա իր ուժը, արդեն հասկանան, որ գոյություն ունի եւ իրենք էլ այդ բանակի լծի տակ են գտնվելու։ Հիմա այնպես է ստացվել, որ այդ բոլոր ուղություններով հայկական բանակը հաղթեց, ստոպ են տվել որոշ ժամանակ, եւ այս ստոպը ոչ թե նրա համար, որ իրենք ստրեսի մեջ են, պետքա դուրս գան եւ այլն, այլ եթե ինչ որ բան չի ստացվում, փորձում են աշխատել ավելի շատ դրա համար ու հետո կրկին փորձում են, որ ստացվի։ Հիմա սրանք գնացել են եւ զորավարժություններով Թուրքիայից հատուկ ջոկատներ խնդրելով ուզում են իրենց բանակը կրկին վերադարձնել 2020 թվականի մարտավիճակին, եւ մի քանի դիրքերի ուղությամբ չի բացառվում, որ հնարավոր է լինեն թեթև արձակումներ, որպեսզի կրկին զգոնությունը ստուգեն մեր տղաների, դիվերսիաներ լինեն եւ այլն։ Բանակը պետք է լինի միշտ զգոն, զինվորները պետք է լինեն իրենց տեղում, եւ եթե մի քանի անգամ էլ մենք թշնամու նման ձևով դիմավորենք, թշնամին այլևս երբեք մեր սահմանների ուղությամբ արձակում չի կարող գործել։ Սա պետք է իմանա ցանկացած զինվոր ու